Բայց այս իրավունքների տաղավարում հրընկալել են քարային ազարար, իրավապաշտպան հասարակական կազմակերպության նախագահ, պայստազորի փոխգնդապետ Սիմյոն Բաբայանին և Պողոս Սավակ Արաքյալ Հայկազունին, հա, մնացյալը երևի դուք ավելի մանրամասն եք։ Նույն ինքը իշխան, հայոց իշխան առուծումը հերնա, որը, այո։ Պարոն Ավակ Արաքյալ, եկեք նախ սկսենք ձեզնից, հա, մի փոքր կներկայացնեք այն հոդվածը, որը դուք հրապարակել եք և լայն արձագանք եք գտել, ինչ իրավիճակում ենք մենք և ուր ենք գնում։ Ուրեմն Թուրքվեք նախ ես նախքանը սկսելու, Գարտամ Ցեցիկալատ Փաշայի հասյակրված նամակը հայերիս, որը շատ դիվոգ է այսօր հայերիս համար։ Հիշենք ես միշտ դարբերություն եմ դնում հայերի և հայկազունների միջև։ Ուրեմն հայկազունների այդ մարդիկ են, որոնք դեռ բահեր են իրենց արմատները, այն ինչ որ էին հինուս, իսկ հայերը մի քիչ որ շեղվածներն են։ Ուրեմն Տալատի նամակ, դուք խելացեք, բայց ոչ անկա, որ ձեր խելքը օգտագործեք խելամդորեն։ Դուք ճարբի գեք, բայց ոչ դիվանագետ։ Ճարբկությունը փոքր գործեր, իսկ դիվանագիտությունը մեծ գործերում։ Հաջողակ եք փոքր գործերում, իսկ մեծ գործերում ցախողակ։ Դուք ճարբի գեք արևդրի մեջ, բայց ոչ պետություն գարուցելու մեջ։ Թուրքերի սպարդությունը ձեզ հաղթանակ չէ։ Միշտ ուժել եք ձեր թուր հավատության պատճառով, ձեր կալեր գարուցերեք գույր հավատի ոչ թե սարը մտքի վրա։ Մեր հաջողությունը այն է, որ թշնամուն բարեկամ եք դարձնում, իսկ դուք բարեկամին թշնամի։ Ճանաչեք ձեր թշնամուն, ձեր թշնամուն պտրեք ողջերի մեջ, սովորեք ձեր սխալներից դաս քաղել։ Սա շատ դիպուկ է պարոն Սաֆարյան, պարոն Տալատ Փաշայի այս բնորոշումը հայերիս այսօր, ես համարում ճիշտ, շատ ճիշտ, շատ դիպուկ։ Մենք մեր ախտանակները չեք տարածել ամրագրել 1994-ին, բերոդեվ դե կապիտուլացիա պետք է գնար Ադրբեջանի դեմ, և մենք դրա այսօր բանակինը վճարում ենք, մեր դիվանագիտությունը թույլ է այսօր, մենք փոխանակ թաշինք ընկնենք Իրանի հետ, Իրանի Իսլամի Հարամերտության հետ, և մեր թաշինքը գաբեր ամրաբնտեք Ռուսաստանի թաշնության հետ, մենք գնում ենք բարեկամության մեր թշնամուի հետ, Ադրբեջանի և Թուրքիայի հետ, և այստեղ նաև ունենք գեղց բարեկամներ, ինչպիսին է Ֆրանսիայի Հանրապետությունը, վերջերս Ֆրանսիայի դեսպանի հայտեկավոր լրտես է Ադրբեջանի Հանրապետության, փաստված է հայտնի ֆրանսահայ ժուրնալիստ Նիկոլյանի կողմից, որը շատ հարկված ժուրնալիստ է Ֆրանսայում, և դրան ավելացնում եմ, սիրելի հայ ժողովուրդ, գաղտնիք մտչի, որ ձեր էպոսի իշխանը Պողոս Ավակ Արաքյալ Հայկազուն 15 տարի ի վեր հալածված է ֆրանսական Հանրապետության կողմից, 15 տարի իր գումարներ 5 միլիոն եվրո բլոկադայի մատնված է, աբորինի պատճառներով 15 տարի ես ոչ թուղթ էի ստացում, ոև Ֆրանսայում, և դրան ավելանում է, երբ ես մարգարեացա, որ 4 ամիսներ հետո հենց Ֆրանսիա Հայաստան դեսպանատան առաջ որտեղ ցույց կար կազմակերպված տաշնակների կողմից, ես գնացել էի, և ժուրնալիստը ինձ հարց տվավ, մարգարեացա պատերազմը սկսելու ռուսական ուկրաինական, և այդ պատերազմը հաղթելու են ռուսները, կողափանելով ռուս ժողովուրդը և պատում Վլադիմիր Պուտինը։ Ինձ թուղթ կուկամի շաբաթ հետո Ֆրանսան, ուրեմն թուղթահաղորդում, ադմինիստրացիան վտարման թուղթ։ Բաջաբարապանելով, որ գիտեք 4 տարիներ առաջ դուք պրեֆեկտուրում 4 ՍԱՄ-ն եք հրել պաշտոնադար անձին, այնալ որովհետև իրենք արհամարհում էին Պողոս Ավակ Արաքյալ Հայկազունին, ես ուտեմ ներգայանում է որպես ապոտր Պոլ Դեղմենի, այսինքն Հայաստանի Պողոս Արաքյալ, Հայաստանցի Պողոս Արաքյալը որպես ներգայանում էի, իրենք միշտ արհամարում են Հայաստանը, նկատելով իրեն փոքր երկիր, ոչ լիարժեք երկիր, և նույն բանն են նաև ամերկացիները, և դա է պատճառը, որ ես մեր տաշնակցային բանը տեսնում եմ այսօր արևելյան ճամբարի մեջ, Ռուսաստան, Չինաստան, Բարսկաստան, Հյուսային Կորեա, այն երկիներ այսօր, բրիքսի երկիներ այսօր, բրիքսի բլոկը գոյություն ունի, այս երկիրներն են, որոնք այսօր պայքարում են գլոբալիզմի դեմ, գլխավորությամբ Ռուսաստանի տաշնության։
Պարոն Բաբայան, ըստ էության դիվանագիտական սկանդալի առաջ ենք կանգնած, գրավող պարոն Նիկոլյանը, այսօր Հայկասուն Առաքյալը, հա, բարձրաձայնում են Ֆրանսիայի հետ կապված խնդիրը։ Նաև Զինդապետ Նահապետյանը, հայերի հայտնի հարցազրույցում նույնպես հիշատակեց այդ միջադեպը, ինչ որ փաստարկների նախապես առաջ ընդունել, նա ես ողջունում եմ մեզ հանդիսատեսին, երկրորդ անգամ ենք այս տաղավարում, և այս առումով ասենք, որ հենց միանգամից ես ու Պողոս Ավագ Առաքյալը ձեռնարկեցին կատարել հարցում, որովհետև ըստ մեր խնդրի, հա, հանրային ազդարար, մենք պարտավորեցված ենք մենք առաջինը մեր առջև հասկանալ, թե ինչ է տեղի ունենում։ Եթե մենք մշտապես նշում ենք, որ Ռուսաստանը այսօր այլևս դաշնակից չի, և Ֆրանսիային և պարոն Մակրոնին մեծարում են մեր կոպիտ ասած գլխի վրա նստացնում ենք, և այսօր պարզաբանվում է, որ դեսպանը Թուրքիայի Ադրբեջանի գործակալը, և կաշարկավեցրել, և դրան արձագանք նույն Մակրոնը և նույն մեր իշխանությունը արտաքին գործերի նախարարությունը չի տալի, ըստ էության, դա ինձ համար շատ մեծ խնդիր է, և որպեսզի անցնեմ իմ մասով ելույթին, հա, ես կխոսայի նաև սահմանազատման իրադրության մասին, քաղաքականության մեջ, ինչպես սահմանային կարմիր գծերի մասին, որը իրականում դա սահմանն է, և քաղաքականության մեջ մեր կարմիր գծերի մասին, որոնք այսօր պարզապես թվում է, թե արդեն բացակայում են։ Իսկ եթե ասում է, դուրդ մի բացարա, հարևանին գող մի ասա, այսօր այդ կարգավիճակն է, որ մենք պետք է հաշվի առնենք։ Նախորդ մեր հանդիպման ժամանակ ես ակնարկեցի, որ Երևանի փողոցներում կարծեմ հոկտեմբեր ամսին բերման ենթարկեցինք համատեղ բարեկների հետ և տարանք ոստիկանության կենտրոնի բաժին մի թուրքի, որը պարզվեց ուղակի նմանակն էր։ Եվ այդ առումով ես հասկացա, որ ինչպես նախորդ հանդիպանը ես ասեցի, որ քրեական վարույթ չի նախաձեռնվել այն անձի նկատմամբ, որը այսօր ակնհայտ գնացել է ծիծեռնակաբերդ, անվանել է դա կրկես, անպատվել է և բռնության կոչ, որովհետև գորշ գայլերի այս նշանը նշանակում է միանշանակ բռնության կոչ, և քրեական հոդված չի եղել։ Բա հարց է առաջանում, ուր են մեր պետական կառույցների, պետական կառույցի դատախազությունը, իրավական իշխանությունը, իրավապահ իշխանությունը, ուր են։ Եվ այդ ժամանակ հարցում կատարելուց հետո, պարզելուց հետո, որ քրեական վարույթ չի նախաձեռնել, մենք ինքներս հաղորդում տվեցինք, որով զբաղվեց Մալացիայի ոստիկանության բաժինը, ի սկզբանե դա մերժվեց, բողոքարկվեց, և բազմամսյա մեր հանդիպումների ընթացքում դատախազության չմանրանանքը տեղ, քաղաքի դատախազի հետ Լիլիթ Գրիգորյանի հետ հանդիպեցին, և կարողացա ինչ-որ մի արտնացնել իրանց մոտ հայկական ակունքներ, որի արդյունքում վերջերս մարտի 22-ին, որի մասին, եթե չեմ սխալվում, իրավունք կոմի թերթում ձեր տպվեց էլեկտրոնային կայքում, վերջապես հարուցվեց քրեական վարույթ, բայց ինչն է ամենակարևորը այս առումով, որ քրեական վարույթը հարուցվեց, որպեսի չընթերցեմ է թոդվածը, 330 հոդվածով, այսինքն թշնամական կոչեր և այլ է, ընդ որում ես նշեմ, 330 հոդվածի երկրորդ մասի երրորդ կետով նախատեսված արարքին բնորոշումը։ Այդ ընթացքում ես քրեական օրենսգրքին դե արդեն իսկ տիրապետում ենք և քրեական դատավարության օրենսգրքին, տեսա, որ չի համընկնում իր առած գործողությունը իրականության հետ, և բողոքարկելով միջնորդեցի, որպեսի 306 հոդվածը կիրառվի։ 306 հոդվածը դա կոչվում է ազգային կտրականական խտրականության հոդվածը, ես չեմ ուզում մի բան անեմ, բայց ընդեղ ավելի մոտ էր իրականությանը։ Ինչին
իզարմանս ինձ, փոխանակ, երբ որ ես հոդվածը, որը որոշումա նախապես քննիչը եւ հսկող դատախազը, հասկանան իրեն սխալը եւ ոչ թե սխալը, այլ լրացնեն այդ արարքը այս բանով, նրանք մերժել են իմ միջնորդությունը, դա կատարվել է 3 եմ ես ստացել, հա, սա է որոշումը, Մալացիա Սեբաստիա վարչական շրջանի դատախազ Վարդանյանի կողմից մերժված այս որոշումը, որտեղ գրացավ, որ այն անհիմն է եւ ենթակա է մերժման հետեւյալ պատճառաբանությամբ եւ բերվում է անհիմն պատճառաբանություն։ Սա է հենց կարմիր գիծը, երբ որ թուրքը գալիս է անարգելում է մեր գերեզմանները, իսկ հոդվածը տենց է կոչվում, 306-ը, անարգելում, խտրականություն եւ այլը, բայց սա կարմիր գծի, հաջորդիվ այս դատախազի որոշման հիման վրա կարող են, օրինակ, 500 թուրք քաղաքացի, իսկ այսօր մենք ունենք եւ Երևանում այդ նշված քանակության բազմապատիկ թուրքերի բազմություն, կարող են արդեն գան ծիծեռնակապետ եւ նույն գործողությունը անեն 500 հոգով ավելի խիստ ձևով ճակետների մեջ, խիստ ձևով։ Պողոս Արաքել, ստացվում է, որ այսպես ասած թուրքերը չեն դատվում մեր երկրում, այն դեպքում, երբ ծիծեռնակաբերդում, հա, Քոչկալեի նշանն է ցույց տվել, մինչդեռ այսօր դատվում են մեր գեներալները, այն մարդիկ, ովքեր, հա, փորձում են պայքարել երկրի հողի համար, ինչպես դուք կգնահատեք այս իրավիճակը։ Վերջերս, որ ասում եմ, հրադարակեցի մի հոդված հրաբարակ սայթում, որ դրա օրինակը ուղարկեցի բոլոր ազգային ժողովի, ասենք, ընդդիմադիրներին, ուրեմն Տակի Թոմասյան ինչ արեց, մեր ակտիվ պատգամավորը ելավ, ֆոտոկոպի արեց եւ բոլոր մնացած իշխանական թեմի պատգամավորներում պատմեց, եւ դարել էր Ալեն Սիմոնյանին իմ հոդվածը, Ալեն Սիմոնյանը արդյունքով ավարտել էր իմ հոդվածի ընթերցումը։ Դա նշանակում է, այդ մարդկանց մեջ հայկազուն դագավին չի մահացել, կարելի է փրկել, կարելի է ստարցի բերել դագավին, այո, իրենք ցախողվեցին իշխանությունը, բայց հիմա ժամն է արդեն զիջեն իշխանությունը իսկական հայկազուններին, որոնք կարող են դիմադրել թուրքին, կարող են երկիրի մեջ կշտկել, մենք այդ բոլոր հնարավորություններ ունենք, եւ վերջի սոտքի մեր հայկազունները, հերոս տղերքը ապացուցեցին, որ կարողացան 18 զոհ եւ 20 վիրավորդալ հագարագորտին, տանկ խփել, ԱՏՍ խփել, զինտեխնիկա խփել, դա նշանակում է, այդ առիթները կան, եւ Ալեքսանդր Մագեդոնացին մի բան ասել, ես չեմ վախենար առիթների այն բանագից, որի հրամանադարը ոչխարա, բայց վախում եմ այն ոչխարների բանագից, որի հրամանադարը առույցը։ Ես կարծում եմ, ժամանը հիմա փոխարինելու մեր գլխավոր հրամանադար ոչխարը առույցով։ Եվ ես դուք որքանով եք լավատես, որ դարձի գալու ճանապարհ դեռ ունի այս իշխանությունը, հաշվի առնելով այն կոռուպցիոն սխեմաներն ու բացահայտումները, որոնք դուք անում եք, հա, մշտապես։ Նախ ասեմ, որ Հանրային ազդարար իրավապաշտպան ՀԿ-ը ավելի լայն հասարակության հայտնի է քաղցրավորության մրցույթների վերահսկողությամբ, քանի որ մշտապես շեշտում եմ, որ բողոքարկելով տարբեր խախտումներ, ես ինքս հասկացա, որ վերահսկող չկա, այսինքն կառավարման համակարգի վերահսկողության բացակայությամբ ես տանձնեցի դերադերը իմ վրա, եւ տվյալ դեպքում տեսնելով նաեւ վերջերս երկու հոգի Թուրքիային սամանը խախտել եւ հետագայում պարզվեց մեկը մարդեր սպանել, հա, քաջարանցի պահակին, եւ արագացված տեմպերով ընթացավ դատական նիստը եւ 11 տարի տվեն, եւ այդ այն դեպքում, երբ որ կան բազմաթիվ հայեր, ինչ որ մի համագործություն գործած, որոնց դատական նիստը տարիներով շարունակ տարիներով հետաձգվում է, եւ ստեղ արդեն Հանրային ազդարարը հանդես է եկել հետեւյալ հարցման, որը ուղղորդել եմ ազգային ժողով, նույն ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանին, որը ըստ էության մեր դիմումները հստակ, չնայած մենք նշում ենք ում ուղարկել, նշվել էր դատախազությունը, արտաքին գործերի նախարարությունը, ԱԱՑ-ն, եւ այդ ուղղորդումները տրվել էր նաեւ ԲԴԽ-ն,
Ինչ ենք մենք հայցե այն դեպ։ Ինչ հարցում ենք մենք տվել։ Որ ինչու տվյալ դեպքում ադրբեջանցի մեկ կամ մի քանի նիստով դատապարտվեց ազատազրկման գաղտնի եւ ոչ թափանցիկ, այսինքն ոչ մեկս չենք իմացել, որ Թուրքիի հանդեպ, ադրբեջանցու հանդեպ, այդ թվում քաջարանցու սպանած Թուրքիի հանդեպ դատական նիստերը գաղտնի քողարկված են անցել։ Հաջորդը, արդյոք այդ ադրբեջանցին չի սպանել քաջարանցի պահակին։ Ես չեմ կարծում, որ 11 տարի տակ ուղակի ցուրիմացաբար սահմանը հաղթացի։ Հետևաբար հենց դա է այն ադրբեջանցին, որ հետագայում լայվ մտավ եւ ասեց, որ ինչքան ես տեղյակ եմ, ինչքան ես հիշում եմ, որ բազմաթիվ հայեր ինքը սպանել եւ այլ եւ այլ։ Հաջորդը, որ կուզենայի շեշտեի հարցման վերաբերյալ, ինչու այսօր ադրբեջանցիները եւ թուրքերը օգտվում են Հայաստանի Հանրապետությունում հատուկ կարգավիճակով, երբ հայերի դատերը հետաձգվում են, իսկ թուրքերը ոչ։ Արդյոք չկա այստեղ կոռուպցիոն ռիսկ կամ քաղաքական պատվեր, ով է վերցրել այդ պատվերը ստեղ, այստեղ իրականացնելու Հայաստանի Հանրապետությունում, որ Պաշտոնյան, խնդրում եմ պարզել, դատարանի արագընթաց ընթացակարգից ելնելով, այսինքն սա ինձ համար կասկածելի է, ավելին քան կասկածելի, մենք գիտենք, որ մեր իրավապահ համակարգը շատ կոռուպցիոննա, կոռուպցիոն ռիսկերը շատ մեծ են, առավելևս հիմա, երբ որ դատական իշխանությունում, դատախազությունում գործում են անգերագետ մարդիկ, ասենք հապճը նշանակում են նոր բարձական կրթությամբ 22 տարեկան դատախազը, չի կարող լինի բանիմաց։ Ես հիշեցի ուղղակի պայտակ մեր գեներալներից մեկին, տվյալ դեպքում ազգանունը կարևոր չի, երբ որ տվյալ գեներալը ասեց, երբ որ մենք ուսուցանվում է եւ պատրաստվում է բժիշկ եւ նա լինում անգրագետ, տուժում է մարդու առողջությունը, երբ որ մենք պատրաստում ենք տգետ իրավաբան, տուժում է մարդու ճակատագիրը, իսկ եթե մենք ստեղծում ենք զինվորական գորը անգրագետը, տուժում է հայրենիքը։ Տվյալ դեպքում զինվորը նույնպես պետական պաշտոնյանը, նախարարը եւ այլ եւ այլ բոլոր կարգի նախարարները այսօր մեր պետության կարգավիճակում դրանք զինվոր են, պետության զինվոր պտիլն են։ Իրականում մենք այդ չենք զգում։ Եվ այս հարցման նպատակը դա է, եւ ասեմ, որ հենց առավոտ ստացել եմ ԲԴԽ-ից պատասխան, շատ կամուկացի, որ գիտեք, այդ մեր գործառույթների չի ԱԱՑ-ից ստացեք եւ այլ եւ այլ։ Դա իհարկե պատասխան չի։ Ստեղ ես շատ կարեւոր մի իրավական կողմ եմ ուզում նշեմ, նաև ասեմ, որ Հանրային ազգը ՀԿ-ն իր կազմով երկու անդամով տվյալ դեպքում, հա, պետք է հանդիպի մարդու իրավունքի պաշտպան Տիկին Մանասյանի հետ, եւ մայիսի սկզբից մենք սպասում ենք, որ այդ հանդիպումը իրականացվի։ Կա որոշակի խուսանավում, ես հույսով եմ այդ հանդիպումը կիրականացվի, եւ դուք նշեցիք, ո՞նց անենք, որ չշեղվի այս ազգը։ Միայն պահանջելով, պահանջել լռելով ոչ մի բան չի լինի։ Եվ այստեղ ես ուզում եմ մի համընդհանուր հռչակագրի, մարդու իրավունքների համընդհանուր հռչակագրի մասին խոսալ, ըստ Բիլի Բանաձև գոյությունի, Բիլ այդպիսի հռչակագիր, որը անհրաժեշտ է, ինչ է ասում Բիլը, անհրաժեշտ է օրենքի իշխանությամբ պաշտպանել մարդու իրավունքները, որպեսի նա որպես վերջին միջոց չէ հարկադրված չընդվզի բռնակալության եւ ճնշման դեմ։ Տվյալ դեպքում իրականում մենք ստանում ենք այս պատկերը, որ ժողովրդը ընդվզելով արդեն հուսահատ է եղել ընդվզելու, չնայած մեր այս բոլորի հարցումների արդյունքում իշխանությունը հասկանում է, որ ընդվզողներ կան, նրանք ճիշտ անհատներն են, բայց դրական արդյունքների դեպքում մենք երևի կստանանք։ Նաև ես դիմում եմ մեր հանդիսատեսին, ովքեր նայում են, եթե մարդիկ կան իրավահաջորդ իհարկե ցեղասպանության զոհերի, ես դատի եմ տալու այս դատախազին, որ ես որոշումը կայացրել է, հա, մերժել է միջնորդությունը, իրական ոդվածով գրական վարույթ նախաձեռնել գորշ գայելի հանդեպ,
նա իմ անձնական թշնամին է դառնում կամ տգիտության կամ այլ կոռուպցիոն ռիսկերով կամ պետական պատվերի շրջանակում եւ մենք այն երկիրն ենք, որ Պուտինին հայտարարում ենք միջազգային հետախուզման մեջ են գցում, բայց այն թուրքը, որը անպատվում է մեր զոհերին, մենք իր հանդեպ չգիտես ինչի շատ լոյալ ենք գտնվում մեր մասած։ Ես չեմ հասկանում, եթե մենք Թուրքիայի վիլայետ ենք այսօր արդեն դառնում այս տեմպերով, դա հեռու չի։ Ժողովուրդը պետք է հասկանա, ինչ է սպասում Հայաստանին։ Աջալիայի արագացված տեմպերով եղը տարբերակ ես համամիտ չեմ։ Այս իշխանությանը, որ տվել են իշխանություն ընտրողները, չեն ասե, հողերը հանձնեք, Թուրքերի հետ բարեկամություն արեք ամեն գնով, չեն ասե։ Տեսեք, հիմա բանակցություններ են ակտիվորեն ընթանում Բրյուսելում, Ալիև, Փաշինյան հանդիպեցին, հիմա այլ հունիսի 1-ին Քիշնևում է սպասում։ Ձեր նշած գլոբալիզացիան հաղթեց եւ իրենց գլոբալիզացիայի, այսպես ասած, հետևանքը Արցախ-Ադրբեջանին թողնելն էր։ Գլոբալիզացիայի ուրեմն արմատները սատանավառությունն է, ուրեմն Թալմուդո մասոնականությունն է, Իլյումինատնա սորոսականությունն է, որ Հայաստանը նպատակատրած է գործանել, բայման չէ, որ դա շատ գլոբալիզմը գենտանի է, բայց իրենք դատաբարված են մահվան, Եվրոպան դատաբարված է մահվան, Միացյալ Նահանգներ, այսօր բանկը ռութի եզրին են կանգնած, որովհետև ես Դիգին Ելենն ասում, ֆինանսների նախարարն ասում, ես չեմ ասում, այդ մեկը արդեն վիճակի չէ իր բարդքերը փակել, Միացյալ Նահանգները բանկերոջ է, այսինքն մի նավ է արևմուտքը, որ խորդակվում է, մենք հիմարորեն այսօր վազենք արևմուտքի հետևից, հիմարություն է, ուղղակի ես միշտ եմ ասում, եւ իմաստ չունի խորդակած նավի հետևից վազվզենք, իսկ ոչ կոմպլիմենտության հետ կապված ես ուզում եմ բան ավելացնել, որ այսօր այսի առարիչի երկիրն է, ովքեր դակավին չգիտեմ, որտեղ շումերական արձանագրությունները նշում են, որ առարիչը ապրել է Հայաստանում, հա, բացի դա ես հայտնությունն եմ այդ ուղղությամբ, եւ ինքը առարել է Հայաստանում, այսինքն բոլոր մարդկության նախահայրենիքը եղել է Հայաստանը, հիմա եւ դեր ունի լուծումներ, կոնկրետ, շատ կոնկրետ լուծումներ առիջելու Հայաստանի համար, Հայաստանը ուզում է վերադառնա իրեն, դառնա հոգևոր Հայաստան, եւ նշանակել է Հայաստանի համար ծեր խոնարհարան արձմեր իշխանը որպես տադավոր, եւ քանի որ պետք է որ հոգևոր Հայաստանը ստեղծվի, ես կարել եմ առաքյալ այս ցանակություն գայս թեմայով, եւ 2019-ի թուլիսին դեր այցելեցին ու բարաշերնի քրեական հիմնարկում դուրս բերեց եւ սկսավ 54 ռուբլիներ խոսելով իմ հետ, այնտեղ ցանակություն գնաց, եւ արդյոք ցանակությունը Պանդաբա հետ գնացինք, հասնեցինք Ազի Կրասենյակ քրեական նոբարաշինի քրեական դրական հիմնարկում, այդտեղ եղավ կարաբարական նիստ, որը ներգա էր նաեւ Սուպատուր Էջմիածնի ներգա բարձր հոգևորական ներգացիչը, եթե ոչ Կարեկին Եգորտը, ուղարկեց ինձ Կարեկին Եգորտը Արամ Կահանան, Պերթերի Կահանան է, եւ այդտեղ հարցակնություն գնաց այդ հայտնության, այս հայտնության մասին, որով Հայաստանը մտնում է կամ վերանորոգում է իր ուխտը աս արարչի հետ, եւ Հայաստանը դառնալու է աստվածավարական գերհզոր հաղթական իրին սահմաններով Հայաստան։ Ուրեմն այս ցայնակրությունը ես հիմա բանջում եմ, պայքարում եմ տադևրական մարմիններում, Ռոմանոս Պետրոսյանին, Վերասկիչ Զարարյան ղեկավարին ուղարկել եմ նաև նամակ, մարդու իրավունքների պաշտպանին եւ բոլորին, ոչ մի պատասխան չկա այդ ցայնակրությունը, եւ բարոն կոմպլիմենտություն չկա այստեղ, բարոն Արմեն Աբազյանը կարծում եմ ենք Ազի ղեկավարն է, ուրեմն իրավունք ունի հայ ժողովրդին պատկանող ցայնակրությունը չհրադարակի։ Հիմա ինչպես մենք ցայնակրություն ենք անում, դուք ասեք, չէ, ես պիտի չհրադարակեմ, ես ցայնակրություն դանեմ մեր դոնը դիդեմ, եւ չտույլադրեք, որ ես եթեր կնա այս ցայնակրությունը, ես նույնն անում պարոն Աբազյանը, ինքը փոքրիկ բաճարով գերեվի վախում է իր պաշտոնի վրա, որտեղ այս սիտուացիային վերջացնում ես տվյալ ցայնակրությունը, այնտեղ խոսում է մեր դերը Քրիստոս հայրասու անունից,
որ Հայաստան է, իրնա եւ դառնում է Աստվածավարական համակարգ եւ ով անշանակում։ Մենք որքան ադեմ չենք ընդունում ենք այս Հայգազյան լուծումը, վերադառնանք մեր Հայգազյան արմատներին եւ արարչին, որքան շուտ կվերադառնանք, կբռնենք այդ բյուջետը, որ արարչի մեզ ներկելա, նետելա իր նավից, դա ներկա իշխանարությունների անձով, որքան կգարչինք այդ բյուջետին, մենք արդեն փրկված ենք։ Իսկ եթե չենք գարչի այդ բյուջետին, պիտի խեղդվենք։ Այլ լուծում չկա։ Պարոն Բաբա, որքանով ենք գնում այդ ճանապարհով, հա, փրկվելու, եւ այստեղ ամեն ինչ են ուզում արմատախիլ անել, դուք երեք տեսանյութ էի հրապարակել, որ անգամ Երևանի եղևնիներն են արմատախիլ անում, սակորաներ տեղադրելու համար։ Ասել, որ դերևս երեք ես տեսա, որ անկյունագծով Սասունցի Դավիթ Եսկայարյանի բնակիչ են, ուղղակի քոքահան են անում, ոչ թե կտրում են, այլ բոլորս գիտենք, որ երկու մետրանոց եղևնիները ինչ արժե, ինչ արժեք ունեն, բայց փոխարենը սակուրաներ են տնկել, եւ այսօր տեսանյութը իմ անձնական էջում ես բանեմ, այսպես մանրուկներից է սկսվում, թվացյալ մանրուկներից, եւ հիշենք, որ այս իշխանությունը եկել են բնապահպանական այս կոչերով, Մալիբու սրճարանի կողքը մի կտրեք, ախր հանցագործությունն է, շենքի տեղը, նույն պատգամավոր այսօր նստածները հենց են առաջ եկել։ Բա ո՞ւր եք դուք, ինչի՞ չեք խոսում դրա մասին, ինչի՞ չեք խոսում, որ ծառեր են ապրում, որ այդ նույնը հանցագործությունն է։ Ստեղ արդեն նմանություն եմ անում Լաչինի կարիդորը փակած, կներեք, կարիդորը փակած թուրքերի, որը նույն ոչի բնապահպաններ են, ինչպես նախկինում մեր ազգային ժողովում նստած մարդիկ, որովհետև այսօր նրանք լռում են, այսինքն մեր քաղաքականությունը պետք է լինի անկեղծ, եթե մենք ուշադրություն չենք դարձնում այդ մանրունքներին, մենք ստեղծեցինք այն Հայաստանը, որը այսօր կա, այսօր այդ հարցումները մենք արել ենք, եւ այսօր դեղերի ապօրինի շրջանառությունը կատարվում, որի համակարգող այսօր ես եմ, նաև կառավարությունի շնորհակալություն եմ ստացել, եւ դատախազության բնակչության առողջության դեմ ուղղված հանցագործությունների վարչության պետի Փանոսյանի կամ Գևորգյանի դատախազի հետ հանդիպելուց հետո իրանք հասկացան, որ ես շատ մոտ եմ խնդրի լուծմանը, բայց մոտ ես այն դեպքում, երբ որ դեղերի ապօրինի շրջանառությունը, որոնք դեղեր չեն հանդիսանում եւ հարաբանվում են, գովազդվում են Facebook-ով, իրականում դեղ չեն։ Նույնիսկ ինչպես նշվել է Լիազոր Մարմնի կողմից, առողջությանը վտանգ են ներկայացնում։ Հաջորդը, որը մենք հարցումը ներկայացրել ենք, նախագահի կողմից գովազդվում է Ռոսնեֆթը եւ ռուս հայ-ռուս գազարտը, հա, ռուս ոնց է կոչվում, Գազպրոմը, Գազպրոմի կողմից, եւ իբր այդ գործարքի մեջ խառնված է մեր կառավարությունը եւ նախագահը։ Ես ուղղորդել եմ եւ հարցում եմ կատարել եւ հաղորդում եմ տվել, իրազեկել եմ այդ աշխատակազմին, ընդ որում ամբողջ աշխատակազմը ասել է, որ դրա մասին տեղյակ չի։ Իսկ դա այն դեպքում, երբ որ արդեն 2-3 ամիս է ամբողջ Facebook-ում այս Ռոսնեֆթի, Գազպրոմի հետ կապված, որ մեր նախագահ մեծագող Վահագն Խաչատուրյանը հանդիսանում է գարանտ, ես կապտվել եմ աշխատակազմի ղեկավարի տեղակալի հետ, պարոն Պողոսյանի հետ, եւ պայմանավորվածությունը ձեռք բերվել, ես հարցը կարգավորել, նաեւ երկում տա հերոստա ընկերության, որ ինքը չկա սրան մեջ, բայց առ այսօր սպասում եմ, մի շաբաթը սպասում եմ նույն Վահագն Խաչատուրյանը կամ իր տայքով, կամ ինչ որ ԶԼՄ-ների միջոցով երկում տա։ Եթե իրանք երկում չեն տալի, դա նշանակում է մասնակցում են այս ամեն ինչին, կամ նպաստում են, որ Հայաստանի հպարտ քաղաքացի կծվի ինչ որ կառույցների կողմից։ Ես հետազոտել եմ նաև այս խնդիրը, եւ որպես ավարտ ես կուզենայի ասել հետեւյալը, որ այսօր ոչ կոմպետենտությունը, որ տիրում է, դա հենց ի սկզբանե ինքնանպատակ է եղել։ Ինքնանպատակի իրագործման ժամանակ իշխող կուսակցությունը լայնակի օգտագործում է իր նզովյալ ծառաներին, բարեկամներին, պաշտոններին նշանակելուց։ Ստեղ ես անցյալ հանդիպմանը ասացի, որ կա մի քանի եզրակետեր, նա ձերքաբերվում
վարչական ռեսուրս ընտրությունների համար։ Այն մարդիկ մենք ունենք հայկական sense վատ ասացված, որտեղ հաց ընդգած։ Այդ մարդիկ վաղը ընտրազանգված են հանդիսանալու և քաղաքապետարանի ընտրության, և կառավարության, և ազգային ժողովի ընտրության։ Հաջորդը նույն այդ մարդիկ հանդիսանալու են շահառու և նույն էս պետության փլուզումը կրելու են այդ ոչ կոմպետենտ մարդիկ, իսկ իրականում մենք ենք կրում։ Այսինքն, եթե մենք չենք ընդվզում, ինչպես ասեցի հանդիպան սկզբում, ուրեմն մենք համաձայն ենք, որ մեզ կառավարեն կապիկների մոլորակի ներկայացուցիչները, այսինքն այն կապիկները, օրանգուտանգները, շիմպանզեները, գորիլաները, այն ֆիլմը, որը մեր համար դա ուղղակի ֆանտաստիկ ֆիլմ էր, այսօր իրականություն է, և ոչ միայն այդ ֆիլմը։ Բազմաթիվ ֆիլմեր կան նաև Սպիլբերգի ջհուդական այդ ռեժիսորի կողմից ստեղծված, որ այսօր Հայաստանում մենք տեսնում ենք և չենք ճանաչում մեր քաղաքացիներին, մեր պետությունը, մեր պետականամետությունը, չենք ճանաչում ուղղակի։ Եվ դա դառնում է արդեն վարակիչ, այն կարմիր գծերներ, որոնց բացակայությունը թույլ է տալիս դուրը բաց մտնել ով որտեղ ուզի թարի արդեն այլ պետությունից, և մենք ուղղակի դիտորդի կարգավիճակում կլինենք։ Սրանով ես ուզում էի ավարտեի այս խոսքը։ Թեյոս, եզրափակելով, հա, դուք ինչ կասեք այս մասին, ի վերջո ինչպես ենք ընդվզելու, ինչ ենք անելու, որովհետև տեսնում ենք, որ Բրյուսելում տարածքային ամբողջականություն են արդեն ճանաչում, որ թվում է, էլի պիտի ինչ-որ ցասում արտանալ, մարդիկ դուրս գային փողոց, բայց դուրս չեկան, ինչ պիտի անենք։ Գիտեք, մենք շատ մեծ հնարավորություններ ունենք պայքարելու իրականում, զորնագա ձեր իշխանը, արուցմերը ունի միշտ թուր գայզագի օգտագործելու հնարավորություն, այսինչպես որ Ռաչի հերոսամարդին Արցախյան օգտագործեցի կարորիայի մի քիչ, և վերջին իսկ պատերազմին եղնիկներում հայտնվել եմ, և հանրակացարանը դրակացրել եմ ադրբեջանական, իրենց սպարելուս ասելով մեր սիրելի ադրբեջանցիներին։ Ուրեմն, մենք շատ մեծ հնարավորություններ ունենք ժողովուրդ պայքարելու և հաղթելու, այս անգամին արուսմերը ծեր հետ է իր ողջ ներգայությամբ Հայաստանում, և ես Հայաստանից երբեք չեմ քնալու միջայլոց, ես ողջունում եմ հայոց սպանագի արուսներին, որոնք պահում են մեր սահմանը, մեր սահմանը մենք բայեք, մենք շուտով կհասնենք ձեր հետ, և ողջ ժողովուրդը ձեր հետ այսօր, Շաբադոր գոչ եմ անում ողջ մեր ժողովրդին, ժամը 7-ին, ամսի 20-ին, Շահյանյան հրապարակ լինել, մեկնելու գորնիցոր, այդտեղ հարցերը լուծելու Հակառակ ամուրջի, որտեղ իրենք Հակառակ ադրբեջանցիները, ինչպես գիտենք, Հակառակ ամուրջի վրա անցագետ են դրել, և իրենց հրամանով է, որ մենք պիտի գնանք և կանք, մի խոսքով ուզում են Ադրբեջանը կծել, մենք եթե որ ոչ կասենք, ոչ ներքին թուրքը, ոչ արդակին թուրքը, ոչ Եվրամիությունը, ոչ արևմուտքը կարա մի բան անել, մենք մեր ոչ ասեցինք 1988-ին և հաղթեցինք, բագրվեցինք, նույնն է, մեր ճակատագիրն է, պիտի գնանք պատերազմի, այս անգամ պատերազմում մենակ չենք լինելու, ունենք արուսմերը, ունենք արարիչը, միանալու եմ ես Իրանը նաև, որտեղ Իրանը միակ պետությունն է աշխարհում, որ հասկացել է, որ թուրանական վտանգը ինչը Սյունիքը գրավել է, նշանակում է պանթուրանական իմպերիայի ծնունդը, կայսրությունը, որը գործանելու է ողջ աշխարհը։ Ուրեմն, սիրելիներս, ամսի 20-ին, շաբաթօր, ժամը 7-ին, բոլորս Շահումյան հրապարակ, և միասին դեպի առաջական գերհզոր հաղթական Հայաստան։ Սիրում եմ ձեզ։ Մեր խնդիրը կողմից օրում է, թե Երևանում է, որ պիտի նախլուծենք։ Ես այդ մասով կնեմ։ Մեր հարցը Երևանում պետք է լուծենք, քանի մեր Երևանի վարչապետարում այսօր ոչ կոմ, այսպես ասած, շագերդված հայեր են, դուրկա մետներ են, դրա համար մենք այդ հարցը ստիված ենք լուծել ժողովուրդս կողմից օրում։ Ես ավելացնեմ, որ Արցախը մերն է և վերջ կարգախոսը, որը նախկինում կիրարվում էր և ճիշտ էր կիրարվում, բայց մեր այս կառավարիչների կողմից կիրարվեց, այսօր անգամ Արցախ բառը իրենք չեն հնչեցնում, և Լեռնային Ղարաբաղ կամ Ղարաբաղ անվանումը, իրենք վախենում են Արցախ բառ ասելուց, ուստի ակնհայտ է, թե ում հետ մենք գործ ունենք։
ինչ պատվեր են կատարում, ում պատվեր են կատարում, ու թող ասել, որ այդպես չեն։ Լայնակի մենք ամեն ամիսը կազմակերպում ենք ազգային ժողովում, հանդիպում բոլոր անձնաժողովների հետ և փորձում ենք փոխազդել այս, չգիտեմ, փոփոխություններին, որը պետքա տեղ ունենա մեր ուղեղների մեջ առաջինը։ Այո, այդ կորդիձորի այդ խնդիրը լուծվում է Հայաստանում և լուծվում է մեր ուղեղների մեջ, որովհետև Սորոսը, որը թվում է թե մահացել է, բայց պարզվում է, չի մահացել, իրականում ինքը լիքը հետևորդներ ունի, ովքեր են դրանք, ազգային ժողով 10-ից 20 տարբեր նիստերի ժամանակ մենք տեսնում ենք տարբեր սազիվների, ես տենց ասեմ, ընտրված պատգամավորների մեջ մենք ունենք Transparency International, Խելսինկյան ասոցիացիայից ներկայացուցիչներ, դրանք ազգային գիտությունների ազգային ակադեմիայի չեն, դրանք մեր գիտնականները չնան, դրանք օտարամոլ, օտար պետության համար, նաև հասարակական կազմակերպություններ են, իրավապաշտպան կազմակերպությունների ներկայացուցիչներ են, որոնք վաղտին, օրինակ ինչպես նշեցի, բնապահպանական խնդիրների համար էին պայքարում, և այսօր չկա, այս սկսվում է մանրունքից, այսօր ես գիտեմ, որ մեր ազգը կարիք ունի ապաքինվելու, միատ իրան թապտա։ Ամեն։ Այս կնա։ Շնորհակալ եմ հետաքրքրվեցի համար։ Շնորհակալություն ձեզ։